Բարև ձեզ, սա EDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ, բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Վերջին շրջանի կարևոր իրադարձություններին հետևելիս նկատում ենք, որ աշխարհագրությունը ինչպես է փոխվում, Արցախ, Սյունիք, Երևան։ Հիմա ես առաջարկելու եմ գնալ հետադարձ ճանապարհով Երևան, Սյունիք, Արցախ։ Ինչ է կատարվում Երևանում։ Արդյոք ցես համար հասկանալի, ընդունելի, ընկալելի, արդարացված է 17-ի ֆորմատի մոտիվացիան գործողությունները գործելավոճը։ 17-ը ընդդիմություն է, բնականաբար ընդդիմությունը խնդիրներ ունի լուծելու, տվյալ դեպքում վարչապետի հրաժարականն է եւ արտահերթ ընտրությունները եւ բոլոր այն միջոցները, ինչ օրենքով արգելված չէ, բնականաբար 17-ը դիմում է։ Իհարկե ցանկալի կլներ, որպեսզի խնդիրը ավելի վաղ լուծվեր այլ միջոցներով, բայց քանի որ չկա, ըստ էության ճնշումը ուժեղացնելը ընդդիմության համար մնում է միակ ճանապարհը։ Ես կարծում եմ, այստեղ նաև իշխանությունը որոշակի դերակատարություն ունի, որտեղ ավելի պատասխանատու պիտի լինի իշխանությունը։ Օրինակ, եթե Նիկոլ Փաշինյանը ոչ թե անորոշ խոստումներ տար, որ կես տարի կմնամ, հետո կտեսնենք թե ինչպես, այլ հստակ նշեր որոշակի ժամանակացույց, օրինակի համար ասենք, մինչև չգիտեմ մարտի 1-ը կփոխվի ընտրական օրենսգիրքը, մինչև ապրիլի 1-ը փոփոխություններ տեղի կունենան սահմանադրությանը կամ մինչև հունիսի 1 ընտրություններ տեղի կունենան։ Ես ինչքան գիտեմ, ընտրական օրենսգրքի վրա արդեն աշխատանք կատարվում։ Այո, բայց ժամանակացույց չկա, աշխատել կարելի է 3 տարի աշխատել նմանորեն, այսինքն հստակ ժամանակացույց ապետ, դրանով ես կարծում եմ, որ վիճակը ավելի կկայունանա։ Եթե հայտարարվեր արտահերթ ընտրությունների մասին, ապա նման զարգացումներ չէին լինի, բոլորը կնային պատրաստվելու։ Կլինեին թերևս նման զարգացումներ, բայց հասարակությունը շատ ավելի կայուն վիճակի մեջ կլներ եւ որոշակի, այսինքն ուժեր, քաղաքացիներ, ասական գործիչներ կարծում եմ ավելի զուսպ կլներ, որտեղ եթե բուն նպատակը կարծում եմ արտահերթ ընտրություններն է ազատ, թափանցիկ եւ արդար որ անցկացնելու, այդ միջոցով խնդիրը կարելի է ասել որոշակի օրեն լուծվում է, որոշակի օրեն։ Իսկ հիմա այս 17-ի ֆորմատը կարողանա հասնել վարչապետի հրաժարականին, ինչ գործոններ կան, որ կարող են բերել վարչապետի նման որոշման եւ ինչ գործոններ կան, որոնք կխանգարեն եւ չեն բերի նման որոշման։ Ես կարծում եմ նման իրավիճակը ամենավատ տարբերակն է մեզ համար, որովհետեւ ստացվում է, որ ոչ վարչապետն է վարչապետություն անում, ինքը ամբողջ օրը զբաղված է ինչ որ PR ակցիաներով, ինչ որ այցելություններ տարբեր տեղեր, տարբեր ելույթներ, բան, բայց վարչապետի բուն գործը պիտի լինի երկրի անվտանգության հարցերը եւ տնտեսական հարցերը։ Դրանով չի զբաղվում, ընդդիմությունը եւս չի կարողանում ավելի կառուցողական լինել, այս պայքարը ամենավատ տարբերակն է։ Հետևաբար ինչքան շուտ լուծի է, այնքան լավ։ Եվ նորից եմ կրկնում, իշխանության պատասխանատվությունը այստեղ ավելի մեծ է, այն զուտ այն պատճառով, որ իշխանությունը իշխանություն է, ինքն է պատասխանատու երկրի բարեկեցության եւ անվտանգության համար։ Մենք տեսնում ենք, որ լրջագույն մարտահրավերներ ունենք։ Մենք դուք 3 տարածաշրջան նշեցիք հայաստանյան, բայց չմոռանանք, որ մեր շրջակայքում զարգացումներ են տեղի ունենում, որոնք ամենայն հավանականությամբ կարող են պատերազմի բերել մեր հարևան Իրանի։ Մենք տեսնում ենք, այո, որ օրինակի համար ամերիկյան նավատորմն է կուտակվում Պարսից ծոցում, մինչև իսկ իսրայելական Սուզանավ այնտեղ գնում, մենք տեսնում ենք ամերիկյան ռմբակոծիչներ եւ այլն, այսինքն փոխանակ զբաղվենք նման հարցերով, եթե տարբեր զարգացումներ տեղի ունենան, ինչպես հակադարձենք, մենք մի հարցով ենք զբաղվում, որը պետք է լիներ ամենավերջին հարցերից մեկը, այն է իշխանության հարցը, որտեղ միևնույնն է Նիկոլ Փաշինյանը պիտի գնա։ Թեկուզ եւ զուտ այն պատճառով, որ ինքը պարտված երկրի ղեկավարը եւ իր պատասխանատվությունը այստեղ շատ մեծ է։ Հիմա ինչ տպավորություն ունեք, ընդդիմության գործողությունները վճռական վճռորոշ փուլ են մտնում, դատելով երեկվա զարգացումներից վերջնագրեր, գործողություններ, հրապարակում վրաններ, գիշերել եւ այլն եւ այսպես շարունակ։ Այսինքն սա ինչ է քաղաքական իրավիճակը տաք պահելու եւ միաժամանակ նաեւ մարդկային ռեսուրսների գույքագրում անելու ինչ որ մի դրսևորում է, թե իսկապես վճռական վճռորոշ փուլ է շատ արագընթաց զարգացումներով եւ արագընթաց հանգուցալուծմամբ։ Ես չեմ կարծում, որ այդքան արագընթաց կլինի, ելնելով զուտ Նիկոլ Փաշինյանի բնավորությունից, որ ինքը մինչև վերջի հնարավորություն կարճացա մնալու իշխանությունից, եւ սա ցավալի իրողություն է, որովհետեւ ինքն էլ է հասկանում, որ ինքը այլևս չի կարող երկիր ղեկավարել։ Սա պերմանենտ ինչ որ
հանկայուն վիճակ է։ Նրա հրապարակային հայտարարություններից այլ բան է երևում տողատակերում, որ ժողովուրդը պետք է որոշի, ժողովուրդը իր խոսքը պետք է ասի, հիմնականում ասենք այդ հակադրությունները ժողովրդի եւ այդ էլիտար բունտը եւ այլն, եւ գուցե թե այսպես մտածում է, որ ժողովուրդը երբ որ խոսքը ասի, կարող է շարունակել ինքը։ Իսկ ով է որոշում ժողովուրդը ինչպես է արտահայտում, այդ ասում է թե չէ։ Երեք ես մետրոյով Կայարանից գալիս էի, գնացել էի այնտեղ եւ այդտեղ ինչ որ ազգականների հանդիպեցի, որոնք բանվորներ են, ժողովրդի ամենապարզ ներկայացուցիչը, մի մեծ խմբով իրենց աշխատակիցն ասում եմ ուր եք գնում, ասում են գնում ենք հրապարակ ցույցի Նիկոլ Փաշինյան դրում, դա ժողովուրդ չի։ Հետո ով ասեց, ինչ պրոլետարական բոլշևիկյան մոտեցում է, որ բժիշկը ժողովուրդ չի, գիտնականը ժողովուրդ չի, քաղաքագետը ժողովուրդ չի, ժողովուրդը դա բանվոր դասակարգն է եւ գյուղացին։ Ով ասած, ընդհակառակը այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը որպես էլիտա է բնութագրում եւ դրա մեջ բացական երանգ դնում, շատ սխալ է։ Դե էլիտային կնկատի ունի նախ եւ առաջ նախկին իշխանություններին քաղաքական էլիտա որպես եւ միաժամանակ լրացում է անում, որ խոսքը ոչ միայն քաղաքական էլիտայի մասին է, այլև բոլոր նրանց, ովքեր որ մինչեւ 18 թվականը արտոնություններ են ունեցել եւ 18 թվականից հետո այդ արտոնությունները չունեն։ Մենք այստեղ բազմաթիվ անգամներ հնարավորություն ենք խոսել, որ պիտի նրանք ովքեր ճակերտավոր ասենք թալանչիներ են, պիտի պատժվեն։ Բայց 2.5 տարի ղեկավարը կա որևէ քրեական գործ հարուցված եւ դատական վճիռ։ Գործերը բոլորը փակվեցին, կարճվեցին։ Հետևաբար իր պնդումները ստացվում որ մերկապարանոց են, սա է հարցը։ Եթե ինքը ժամանակին էլի է պնդել քաղաքական գնահատական տար նախկիններին, այսօր ինքը իրավունք կունենա դրա մասին։ Թե չէ ստացվում է որ ինքը զուտ անձնասիրական նպատակների համար սկսում է գնահատականներ տալ։ Այո, եթե նրանք եղել են, ու ես համոզված եմ, որ նրանց մեջ լիքը թալանտ չի կա, կաշառակետ, չգիտեմ, գանձագող եւ այլն, բան նստածներ, բա ինչ է իրանում այս 2.5 տարի, դեռ մի բան էլ պաշտոններ է ստվել։ Այս սա է, որ ստացվում է, որ ինքը քաղաքականությունը օգտագործում է զուտ անձնական դիրքերն ամրապնդելու կամ թույլատնելու համար եւ դրանով իսկ նաեւ ժողովրդի մեջ այն կա կորցրած վստահությունը, որովհետեւ միայն պատերազմը չէ, ասենք պատերազմը դե լավ բարդում են, որ ասում են նախկիններն են մեղավոր, թե 2.5 տարին հսկայական բան կարելի էր անել, բայց մյուս խոստումները նախկիններն են մեղավոր, որովհետեւ ինքը չեղավ, նախկիններն են մեղավոր, որ այդ բարոփոխումները չեղավ, հսկայական բաներ կային անելու։ Ոչ մի բան, կրկնում եմ, իր խոստումներից ոչ մի բան չի արել, հենց մեր այս նշած փոփոխությունները օրենսդրական, որ ասում ենք ժամանակացույցով անի, դա պետք է վաղուց արված լիներ։ Ինքը ասում էր մայիսի 8-ի 18 թվականի ելույթի մեջ, որ ընտրությունները տեղի չեն ունենա, քանի դեռ փոփոխություններ չի տեղի ունեցել ընտրական օրենսգրքի մեջ։ Հետո փոխեց, չփոխեց, այսինքն օգտագործեց նախկինների գործիքները սեփական շահի համար։ Իսկ ժողովրդի գործոնի մասին խոսելը վկայակոչել է ինքը ունի այդ իրավունքը։ Գիտեք ինչ եմ ասում, մի կողմից ճիշտ է, մենք տեսնում ենք ամեն օր տարբեր համայնքներ, տարբեր մասնագիտությունների խմբեր եւ այլն միանում են այդ հրաժարականի պահանջին, բայց երբ որ 17-ի ֆորմատը վերջնագիր է ներկայացնում եւ մարդկանց հրավիրում է հրապարակ, ըստ որոշ գնահատականների, ասենք 2000-ի կարգի մարդ է հավաքում։ Իսկ ինքը, ասենք, երթ է անում, սկո երթ, քաղաքական տեսանկյունից որ նայում ես մեծ թիվ էին կազմում։ Իհարկե, Սերժ Սարգսյանն էլ երբ որ հավաքներ էր անում, շատ մեծ թիվ էին կազմում։ Վարչական ռեսուրսների միշտ էլ այդ հնարավորությունը կա։ Հայաստանում չլինի մի 20-30% մարդ կա, որը մշտապես իշխանության հետ է, անկախ այդ իշխանությունները ովքեր էին։ Այն մարդկանց 20 միջին 20 է։ 20 թողնի, 15 թողնի, դա արդեն թիվ է։ Անկախ նրանից թե Սերժ Սարգսյանի դեմ է, Սերժ Սարգսյանի օգտին է, դրանք այն մարդիկ են, որ վաղը նույն ձևի էլ ուրիշ ցույցան, այդ տիպիկ կատեգորիա կա, այսինքն ցուցանիշ չի ցույց, հասկանում եք։ Ես օրինակ կողմ եմ, որ Նիկոլ Փաշինյանը գնա, բայց ես ցույցերի չեմ մասնակցում։ Դա նշանակում է ես ուրեմն կողմ չեմ, որ ինքը գնա։ Եվ վստահ եմ լիքը նման այսինքն մարդիկ կան։ Այդ, չգիտեմ, այդ փողոցային տիպի պայքարը սարքելը որպես հիմնական չափորոշիչ սխալ է, դա պարզապես պայքարի դրսևորումն է։ Հետո բայց դնենք մի կողմ, ենթադրենք դա էլ չկար, 100% էլ չի մասնակցում, բայց իշխանությունը չի զգում իր մեղքի բաժին, չի զգում որ ձախողել է, տնտեսությունն է ձախողել է միջազգային հարաբերությունները, եւ սա նոր չի ձախողել, սա ձախողել է ըստ էության 18 թվականի վերջից 19-ի սկզբից, երբ որ բացահայտորեն կտրվեց ժողովրդից, ու ես մի քանի տասնյակ դեպքեր գիտեմ, հենց այդ ասած ժողովրդի ներկայացնող մարդկանց խմբերի, որոնք
տարբեր հստակ առաջարկներ են ներկայացրել Նիկոլ Փաշինյանին, նրա իշխանության կառավարության, որևէ մեկից ես չեմ լսել, որ այդ մարդիկ ասեն, գիտեք, մեզ հրավիրեցին, մենք նստեցինք, մենք քննարկեցինք այս առաջարկները։ Այսինքն սա հասունացրել են իրենք այս վիճակը, կտրվելով ժողովրդից եւ չունենալով փորձ ընդունակություն երկիր կառավարելու, նաև մյուսները եւ այդ մյուսներ ասածները դրանք հիմնականում մտավորական մարդիկ են եղել, չի կարելի ասել որ անցյալի, չգիտեմ, բաներ են եղել։ Այդ նույն գիտնականներին եթե լսեին 2 տարի առաջ, միգուցե դրոնների դեմ պայքարը ճիշտ կարելի էր կազմակերպել։ Ինչից է սա հոգեբանական բարդույթ է, որ եթե նախընթաց տարիների բոլոր ընդդիմությունները գնացին ինչ-որ մի ճանապարհով պայքարեցին, ոչինչ չկարողացան անել, չհաջողեցին, ես կարողացա անել անհնարինը։ Ուրեմն ես գիտեմ ավելի շատ եւ ինձ որևէ խորհուրդ պետք չի։ Մոտարապես եթե գրեհիկ եմ, հա, ձևակերպում մի փոքր, բայց եթե 18 թվականի իշխանափոխություն հեղափոխության մասին է խոսքը, այդտեղ այդ շատ մութ կողմեր կա այս կան։ Արդյոք ինքը կարողացավ իշխանափոխություն արել, թե ուրիշները արեցին եւ իրեն սիրուն ձևով դրեցին պատակավության նոխազի դերում։ Շատ հստակ հարցեր կա, որովհետեւ պարզ է, չէ, եթե ուզենային այն ժամանակ ճնշեին առաջի, ասենք 2 շաբաթ հանգիստ կարող էին անեն։ Եվ այդ հարցը միշտ օթում կախված է, ինչու սա չի արվում։ Եվ այդ հարցի պատասխանը մենք ստացանք Արցախյան պատերազմով, այսինքն Լավրովյան պլանը պիտի կատարվեր, կատարածվեր, Սերժ Սարգսյանը լինելով կներեք ավելի խորամանկ մարդ, հաս չուզեցավ այդ Դավաճանի պիտակը վերատեսեք, Նիկոլ Դավաճան են գոռում, բայց Սերժ Դավաճան չէին գոռում, Սերժիկ Հեռացիր էին գոռում։ Տարբերություն կա, Դավաճանության պիտակը ընդմիշտ մնալու է Նիկոլ Փաշինյանի վրա։ Նա է ստորագրել Ղարաբաղը տալու փաստաթուղթը, Սերժ Սարգսյանն կամ Քոչարյանը չեն ստորագրել, անկախ նրանից ինչքան էլ իրաց մեղքի բաժին եկա։ Սա է, իրենք տվեցին, ինչպես ձևակերպել էր մեկը, իշխանությունը գցեցին գրպանը, այսօր էլ որպեսզի դրա համար պատասխանատվություն կրի։ Հիմա ինքը կատարեց, Մավրը արեց իր դերը, Մավրը պիտի գնա։ Դա էլ տեղի է ունենում այսօր։ Եվ տեսեք, բացահայտորեն Նիկոլ Փաշինյանի դեմ գործում է Մոսկվան։ Իր բոլոր պրոպագանդիստների միջոցով անընդհատ մեղադրում են Մոսկվայինը մի տեսակ բլիթների եւ մտրակների քաղաքականություն է, ասենք Վլադիմիր Պուտին, Լավրով պաշտպանում են հրապարակային հայտարարություններում վարչապետին, իսկ քարոզչության միջոցներ, Մոսկվայում ապրող մեծահարուստներ հրաժարական են պահանջում, քննադատում են եւ այլն։ Այդ պաշտպանելը որն է, բանը ասել է, Պուտինն ասել է, որ ինքը քաջ կներեք, երբ որ Ցյուրիխյան արձանագրությունները քաջ եւ պետք է աջակցենք նրան։ Այո, երբ որ Ցյուրիխյան արձանագրություններն էին ստորագրում, որ էլի ես գնահատել եմ որպես դավաճանական, էլի նույն ձևակերպումն էին ասում են քաջ գործիչներ, այդ քաջ բառը կամ համարձակ բառը շատ բացասական երանգներ ունի, այսինքն մի բան, որը քո երկրի շահերի, քո ժողովրդի շահերի դեմ է, բայց դու քաջաբար անում ես, այդքան լավ բան չի։ Այստեղ նաև դուք ճիշտ եք, այսինքն իրականացնելու խնդիր կա։ Ես չեմ հասկանում, որ այն մարդիկ, ովքեր այսօր ձգտում են իշխանության, նրանք որ մեղադրում են այդ իշխանությունը, այսօր իշխանությունը առանձնապես մի բան։ Հետո այստեղ շատ կարևոր հանգամանք կա։ Ես ինչու եմ ասում Նիկոլ Փաշինյանը պիտի գնա, որովհետև Նիկոլ Փաշինյանը հրաժարական տալով վարչապետի պաշտոնից միևնույնն է, ինքը մնում է երկրի կառավարողը, որտեղ մենք խորհրդանական հանրապետություն ենք եւ իր կուսակցությունը շարունակում ալնել իշխող կուսակցություն եւ ինքը լծակներ ունի վերահսկելու այդ ժամանակավոր վարչապետին։ Իսկ եթե ինքը մնում է, ընդդիմությունը լծակներ չունի իրեն վերահսկելու։ Այս է ամբողջ խնդիրը, որ ասում են դե մենք կկազմակերպենք։ Դե լավ կազմակերպեցիր ու այսինքն եղավ խախտումներ, եղավ վարչական ռեսուրսի օգտագործում։ Ինչպես անդիմությունը կարողանալու վերահսկել, չի կարողանալու։ Իսկ հակառակ պարագային, եթե հա Վազգեն Մանուկյան տեխնացիոն հարմար չեն գտնում, թող իշխանությունն ինքը առաջարկի, չեզոք մի, այսպես ասած, կառավարիչի մենեջերի եւ այդ միջոցով անեն, որտեղ նորից եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը երբ որ խոսում է ժողովրդի անունից, ինքը շարունակելու է, քանի դեռ այս խորհրդարանը կա, ժողովրդյանից էլի ինքը իշխել։ Այո, դրա համար այդ հավասարակշռությունը կպահպանվի։ Լավ, Արցախում ինչ է կատարվում, նկատի ունեմ հետ պատերազմական շրջանի կառավարումը, Արցախի հարցը, ի վերջո կարգավիճակի հարցը, ինչ զարգացումներ եք տեսնում։ Արցախում ցավոք սրտի լավ զարգացումներ չկան, բացի այն, որ մենք այսպես գյուղ առ գյուղ
հանդարհան տարածքներ են կորցնում, մենք տեսնում ենք, որ օղակը ավելի է սեղմվում, օրինակ հենց այսօր առավոտյան տեղեկություններ գոնե հրապարակվեց, որ դեպի Բերձոր գնացող գազի գիծն է պայթեցվել, որ նշանակում է այս զմերվա ցրտին այդ գյուղերը նաև Ստեփանակերտը մնալու են առանց գազի, մինչ այդ նաև խնդիրներ կար էլեկտրականության մատակարարման, որտեղ այդ փոքր հեկերի զգալի մասը կարծեմ 36-ից 32-ը մնացել են այդ հանձնված տարածքներում, այսինքն գազի էլեկտրականության խնդիր, սնունդի խնդիր եւ այլն։ Մենք տեսնում ենք նաև, որ Ռուսաստանը եւս հասկանում է, որ ինչպես խոսեցինք, տարածաշրջանում մութ ամպեր են կուտակվում եւ Շոյգուի հայտարարության համաձայն հիմա երկու, այսպես ասենք, հենակետ կա յուրաքանչյուրում 165 մոտավորապես եւ առաջիկա մինչեւ ապրիլ 1-ը 32 պիտի հասցվի այդ թիվը, այսինքն 5000-ից ավել գոնե տեղակայելու հնարավորություն, ես վստահ եմ դա էլ կա։ Սա նշանակում է, որ այլևս խոսք չի գնում զուտ խաղաղապահների մասին, այստեղ ռազմական դիրքավորման մասին է, արդեն ամենայն հավանական Իրանի, սա արդեն մեծ պատերազմ է լինելու։ Հետևաբար այսօր առաջնային խնդիրը մեզ համար, բոլորիս համար լինի Արցախի այություն, Հայաստանի այություն, նախ ֆիզիկական անվտանգության ապահովելու խնդիր կա, այն ինչ որ ամերիկացին ասում է damage control, այսինքն վնասի վերահսկում, որ մենք էլի ենք դուժելու, բայց մենք պետք է այնպես անենք, որ գոնե քիչ լինի այդ դուժը, ոնց որ ոտի տակ չգնանք, այս մեծ պատերազմների ժամանակ տնտեսական ծանրկացություն է, դիմացը միշտ փետրվար ամիսը եղել է ամենածանրը տնտեսապես, հիմա շատ ավելի ծանր է լինելու, մենք տեսնում ենք օր-օրի թանկացող գները, այսինքն ես այդքան շատ առևտուր չեմ անում, բայց օրինակի համար ես ինքս նկատեցի, որ ամիսը 10 դրամով հացի գինը թանկանում է, իսկ դա լուրջ խնդիր է ժողովրդի մասի համար, հա, դե բենզին արդեն վաղուց ավտոկին չեմ քշում, իմաստ չունի, որովհետև տաքսին ավելի էժան է ստացվում, ասածս որն է, դե լավ, ինչ որ մի խավ կա, դեռևս կապրի կդիմանա, բայց ժողովրդի մեծ մասը սա լրջագույն խնդիրն է, այսինքն առանց պատերազմի կովիդը արդեն լրջագույն խնդիրներ էր, հիմա էսա շրջափակում, մենք դեռ չգիտենք ինչ է լինելու այս տարածաշրջանում, Վրաստանում ինչ կլինի, Ադրբեջանի պարագային, անորոշություններ կան քաղաքական ձևակերպումների մեջ։ Միակ իմ կարծիքով գոնե մի քիչ հուսադրողը նա էր, որ նաև 3 սենատի համապատասխան, այսպես ասած, օրենքի նախագիծ ընդունվեց։ Ես գալու էի դրան Եվրամիության եւ Միացյալ Նահանգների ակտիվացմանը Ղարաբաղի հարցում ու Եվրամիության մասով ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղյան հակամարտության համապարփակ կարգավորման անհրաժեշտության մասին է խոսվել Հայաստան Եվրամիություն այս գործընկերության խորհրդի նիստում եւ այս համատեքստում կարևորվել է դերևս կյանքի չկոչված հիմնարար սկզբունքների իրականացման անհրաժեշտությունը մասնավորապես Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման գործընթացը, սա մեկ, եւ երկրորդը ինչի մասին դուք սկսեցիք խոսել, Միացյալ Նահանգների ազգային հետախուզության տնօրենը կոնգրեսի հետախուզական հարցերով հանձնաժողովին պետք է գրավոր գնահատական ներկայացնի Լեռնային Ղարաբաղի մասով եւ այդ թվում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին, այս ակտիվացումներն ինչի մասին է խոսում։ Սա այն է, որ ոչ Եվրոմիությունը, ոչ էլ Միացյալ Նահանգները չեն ուզում տարածաշրջանը զիջել Ռուսաստանին, որտեվ այս Ռուսաստանը փայլուն խաղարկեց այս օպերացիան, ես կարելի ասել օրհնյալ սապոգ օպերացիա էր, որը հանգեցրեց նրան, որ հայ ժողովրդին հերթական անգամ կանգնացրեցին թուրքական յաթաղանի եւ օրհնյալ սապոգի ընտրության առաջ, բնականաբար հայ ժողովուրդը ընտրեց սապոգը, բայց բոլորը հասկանում են, որ այս ամբողջը սիրուն եւ տարիներ առաջ եմ սրա մասին ասել գրել, սիրուն խաղարկված սցենարեր Թուրքիայի եւ ռուսների փոխադարձ համաձայնությամբ երախտագիտության զգացումներով Ռուսաստանը կան, Ռուսաստանը առաջի խնդիրն է իր ձեռքը վերցնել այս կոնֆլիկտը, թույլ չեն տալու, բնականաբար, ավելին ասեմ այդ հետախուզության ղեկավարին հանձնարարվեց 90 օրվա ընթացքում ներկայացնած զեկույցի մեջ նաև իրենց ստրատեգիական շահերի մասին եւ այլն, հիմա կախված այս հանձնարարականից կարելի է ենթադրել ինչպիսի պատասխաններ կլինեն, եթե պատասխանների մեջ օրինակ հստակ նշվեց, որ ինչ-որ ստրատեգիական շահերն են եւ այնտեղ չի ասում Լեռնային Ղարաբաղ, այնտեղ ասում է Հայաստանի եւ Ադրբեջանի տարածաշրջաններում, այսինքն այդ շահերի խնդիրն է նաեւ մեղավորներին հայտնաբերել ով է առաջինը սկսել ռազմական գործողությունները, նաեւ ինչպիսի քայլեր պիտի, այսինքն սա բացահայտություն է տալիս, որ
Բայդենի իշխանությունը, ինչպես որ սպասվում էր, լինելու է շատ ավելի ակտիվ տարածաշրջանում, քան Թրամփն էր։ Հիմա Ռուսաստանում նաև վիճակը այդքան կայուն չի, միանշանակա, որ Պուտինը սկսել է իշխանության փոխանցման գործընթացը պայմանավորված առողջությամբ, օրինակ թեկուզև օրենքի այն փոփոխությունը, որ Ռուսաստանի նախագահը ցմահ չի կարող ենթարկվել որևէ հետապնդման, անգամ պաշտոնանկությունից հետո եւ այլն, դա նշանակում է իր նահանջի ճանապարհն պաշտպանում ինքը կամ պատրաստում։ Ի վերջո խոսքը հաստատ Մեդվեդևի մասին չի, հաստատ ասենք իր համար է։ Ակնհայտ է, որ Ռուսաստանում սկսել է այսպես անդերգորգյան պայքարը իշխանության համար, օրինակ նույն Նարիշկինի դեմ այս բացահայտումները կապված Ադրբեջանա-հրյա գործարարի հետ այդ հարաբերություններով, դա բացահայտված է մյուս թևի Կրեմլի, այսինքն մեկ ուրիշ աշտարակի կողմից։ Այդ աշտարակները կռիվ են, իշխանության բուրգերը կռիվ են անում, որ նշանակում ապակայունացվելու է տնտեսության լրջագույն խնդիրներն է։ Այս բոլորը մեր վրա անդրադառնալու են, այնպես որ վերադառնանք առաջի մասին, մեզ համար այսօր կարևոր է հստակ կայուն իշխանություն ունենանք, որ իշխանությունը զբաղվի պետական գործերով եւ ոչ թե եւ առաջին հերթին անվտանգային։ Առաջին հերթին անվտանգային, այս համատեքստում Սյունիքում կատարվողի հետ կապված ինչ մեկնաբանություն։ Մտահոգությունները մեծ են, որովհետեւ եւ սխալ ճանապարհով է գնում այդ ընդհանրապես այսպես դեմարկացիա կոչեցյալը, որտեղ ինչ է նշանակում հիմք ընդունել ինչ որ սովետական սահման կամ այդ սովետական որ սահմանի մասին է խոսքը, որտեղ երբ որ 20-ական թվականներին ենք նայում պաշտոնական տվյալներով Հայաստանի տարածքը 30700 քառակուսի կիլոմետր էր, իսկ հետո արդեն 29800, այսինքն 900 քառակուսի կիլոմետր պաշտոնապես Հայաստանը կորցրել է տարածք։ Երբ որ մենք նայում ենք այդ քարտեզները, հատկապես Սյունիքի այդ հատվածում, շատ հատվածներ, որոնք այսօր ոմանք ասում են, որ դա Ադրբեջանի տարածք է, դա Հայաստանի Հանրապետության տարածք է եղել։ Եվ քարտեզները կան, այսինքն ով ասաց, որ պիտի հիմք ընդունվեն, ասենք 70-ականների քարտեզները կամ սկզբունքորեն ինչի պիտի լինի սովետական վարչական սահմանները միջպետական, այդտեղ GPS-ի արծ կա եւ այլն։ Այս ամբողջը խիստ անհանգստացնող են, որովհետեւ մարդկային կյանքեր, գիտեք, մենք Երևանում մեզ համար այդ վտանգը հայրենիքի վտանգ է, բայց անձնապես մենք դա չենք զգում, բայց երբ որ մարդը ապրում է 100 մետրի կամ 500 մետրի վրա թշնամուց եւ մենք տեսնում ենք կամ բարձում որ տունը հենց սահմանի վրա է։ Տունը սահմանը կամ գյուղից երկու տուն մնում է Ադրբեջանի տարածքում, այս խնդիրները պիտի լուծվի, սրանք մարդկային ճակատագրեր են, չէ՞ որ ինչի է սանում Ադրբեջանը։ Իսկ չենք օրինակ առաջ եւս այդ դիպուկահարների կրակոցները ինչ էր, իրանք լավ գիտեն, չէ՞ որ դիպուկահարով պատերազմ չես հաղթի, բայց այդ վտանգի զգացողությունը խրախուսում է արտագաղթը։ Եթե այս խնդիրները չլուծվեն, գյուղերը դատարկվելու են, այստեղ էական չի, շատ են ասում են, չէ, գյուղերը մնում են Հայաստանի տարածքում։ Դե լավ, եթե մնում են, արդյոք մարդիկ կկարողանան ապրել եւ վտանգի առումով նաեւ տնտեսական գործունեության, եթե գյուղը իր արոտավայրերը կորցրել է եւ բացի անասնապահությունից այլ զբաղվելու հնարավորություն չունեն գյուղացիները, բնական է գարունը գա, ճանապարհները բացվեն, գնալու են։ Այդ հիմա մի քիչ ճանապարհները փակ են, նաեւ Ռուսաստանը վիճակը վատ չեն գնում։ Իսկ այդ ամբողջը որ բացվի բանա, մյուս կողմից մենք հսկայական նոր ներդրումներ պիտի իրականացնենք բանակի մեջ, լինի զենքի առումով, լինի նոր դիրքերի ստեղծման առումով, դա հսկայական ծախսեր է։ Դրա համար միակ խնդիրը իմ կարծիքով, եթե այդ 90 օրվա ընթացքում զեկույցը այնպիսի լինի, որ անհրաժեշտ է հավասարակշռություն պահել պատերազմը կանխելու համար, հայ-ադրբեջանական, այսինքն Ամերիկայից մեծագումար, խոսքը բազմամիլիարդ դոլարների ընտրություն մասին է վերականգնելու համար հավասարակշռությունը, որտեղ ի վերջո պատերազմը կանխվում է հակառակորդ կողմերի ռազմաքաղաքական հավասարակշռությամբ, այսօր այդ հավասարակշռությունը խախտված է։ Դա համար այստեղ որոշակի իհարկե հույսեր կա կապված Ամերիկայի հետ, բայց նաև Ռուսաստանը պիտի ավելի հետևողական լինի իր ստանձնած պարտավորությունների, վերջո երաշխավորն ինքն է, չէ՞։ Եթե ասած զինադադար են կնքում եւ պիտի մնան նույն տեղում, բայց մենք տեսնենք, որ նույն տեղում չեն մնում, այսինքն առաջ են գնում ընդհանրապես որևէ Կուբատլիի եւ Զանգիլանի շրջանի մասին որևէ իշտակություն չկա, չգիտես ինչի այնտեղ մի քանի տասնյակ կիլոմետր պիտի հայկական զորքերը
նահանջեն եւ այլն կամ այդ ինքնին այդ Ղարաբաղի եւ Լաչինի շրջանի հանձնումը էլի հասկանալի չի։ Առաջի կետն ասում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը մնում են իրենց դիրքերին 12:00 ասենք ժամանակի համար։ Հետո մյուս կետերով ինչ որ ժամանակացույց է ներկայացված, որ պիտի դուրս գան։ Եթե պիտի մենք դուրս գանք այդ շրջաններից, որտեղ դա համարվում այսպես ճակերտավոր ադրբեջանական տարածք, ուրեմն պիտի ժամանակացույց մեջ տեղներ, որտեղ նրանք էլ հադրութից ոնց են դուրս գալու եւ այլն, որտեղ դա այլ սկզբունք է եւ ձեր այդ հիշատակած կետերից մեկը, որ ասում է հիմնարար սկզբունքները ԵԱՀԿ մասին է խոսքը, մենք գիտենք հիմնարար սկզբունքներ ասելով հասկանում ենք 3 սկզբունքները, որը խախտվել է մեկը դա ուժի չկիրառումներ կիրառվել է, մյուսը ժողովուրդների ինքնորոշումն է, որը ոտնահարվել է, հենց դա պիտի իրականացվի, իսկ ասենք երրորդն էլ այդ սահմանների կամ անձեռնմխելիությունն է, որը կիսատ անհասկանալի է ինչ ասել է սահման եւ արդյոք դա միայն վերաբերում է Ադրբեջանին, թե նաեւ Լղիմին եւ այլն։ Հետևենք զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ADTV հարցազրույցներ, ես զրուցում էի Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ, փորձեք լավ լինել կհանդիպենք։